հավիտների և փոխությունների միջով, լինելով օրինակելի թեման թեաշտակարգում, այսօր է նույն եռանդով շարունակում է ձեր գիտելիքները փոխանցել նոր Հայաստանի մտածելուն։ Հարմոնի է երկրորդիքյոյի ձեր դասերն ու մատուցման մեթոդը անշուժելի և անխորած է աշխարհասփյուռ ձեր աշակերտների կյանքում։ Բազում պրոֆեսորներ, ժողովրդական արտիստներ, միջազգային մրցույթների դափնեկիրներ և մրցանակակիրներ։ Ձեր անվան նույն հետ է թողել նաև երաժշտական հասարակայնության լայն շերտերի վրա։ Առաջին հայացքից խիստ և հպարտ կեցվածքի տակ թարգմանված է իր զավակի և աշակերտի նրբորեն սիրով, նրա ապագայի համար անհանգստացող քնքուշ հոգի։ Մեր պարծանք, մեր հարյուրամյա լիցուհին, մաղթում ենք բարձր պայծառ գարուններ քաջալերություն մինչ օրը շարունակվող ձեր անվերահսկելի աշխատանքին։ Մեկ անգամ ևս ընդունենք անկեղծ շնորհավորությունը։ Սիրելի Տիգինյան, սիրելի բարեկամներ, այսպիսի առիթներ քիչ են լինում, և դրանով այդ առիթեր ավելի նշանավոր է։ Նշանավոր է նաև նրանը, որ ձեր սիրելի ուսուցիչը դեռ երիկ չի, որ 100 տարեկան է, բայց նաև ձեզ հետ միասին շատ ակտիվ մասնակցում է ձեր դպրոցի կյանքին, ունեցել է հարյուրավոր հազարավոր աշակերտներ, որոնք մի մասը ավարտել են, և կարծում եմ, որ դրանից ավելի դառնալ վեր դժվար է պատկերացնել։ Պետությունը նշանավորել է այս օրը և Գինտոյանին պարգևատրել է պետական պարգևով, Վարչապետի միջնորդությունը համաձայն սահմանադրության 136-րդ հոդվածի, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության պետական պարգևների և պատվավոր կոչումների մասին օրենքի 5.3 հոդվածի առաջին մասը, երկարամյա բեղմնավոր աշխատանքային գործունեության համար Երևանի Չայկովսկու անվան երաժշտական դպրոցի ուսուցչուհի Մարիամ Արշակի Տոնյանին պարգևատրել երախտագիտության մեդալով Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը։ Երախտագիտությունը պարանը, երախտագիտության մեկան ստանալու համար։